մեր թիմում վերջում։ Պարոն Կոստանյան, ցուցակները ներկուսակցական բանավեճի արդյունքում են ձևավորվել եւ վարչապետ Փաշինյանը մասնակցություն ունեցել է կուսակցությունը։ Ցուցակները ձևավորվել են հիմք ընդունելով սկզբունքներ, որոնք հաստատվել են հենց կուսակցության ներսում քննարկումների ընթացքում, դրանք մարդու քաղաքական լինելը, քաղաքական գաղափարների կրող լինելը, ազգային ժողովում աշխատանքը, որ տվյալ անձը պատկերացնում է, որ կարող է իրականացնել, ինչպես նաև աշխատանքային փորձը եւ պրոֆեսիոնալությունը։ Մենք գտնում ենք, որ Նոր Հայաստանում, երբ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը մենք խորհրդարանական հանրապետություն ենք, մեզ վրա է դրված պարլամենտարիզմը կայացնելու լրջագույն ու բարդ պրոցեսը, եւ շատ մեծ պատասխանատվությամբ ենք մոտեցել այս ցուցակը կազմելու, իսկ ինչպես նախատեսված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության կանոնադրությամբ, ցուցակը վերջնականորեն հաստատվել է կուսակցության վարչության կողմից։ Լրագրողներ կան ձեր ցուցակում շատ։ Հիմա լրատվադաշն եք թույլատրում, թե ձեր կազմն եք ուժեղացնում, պարոն Կոստանյան։ Ես չէի ասի, որ շատ կան մի քանի լրագրողներ, օրինակ Թագուի Ղազարյանը, Սիսակ Գաբրելյանը, ձեր գործընկերները։ Ես կարծում եմ, որ սա, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանը, կարծում եմ, սա բավականին դրամաբանական է, որ մարդիկ երկար տարիներ զբաղվել են քաղաքականության լուսաբանմամբ, հասկանում են քաղաքական պրոցեսները եւ ցանկություն ունեն նաեւ իրենց մասնակցությունը ունենալ քաղաքական պրոցեսներին եւ ոչ միայն հանդես գալ որպես քաղաքականություն լուսաբանողներ։ Իշխանությունը ամենայն դիտում է, որ ընդրական նոր օրենսգրքի չընդունումը դա պակաս ժողովրդավարական ընտրությունները ենթադրում։ Երբ տեղի էր ունենում այս բանավեճը ազգային ժողովում և կառավարությունը ներկայացրեց ընտրական օրենսգրքի բարեփոխումների փաթեթը, նշվում էր, որ իհարկե այդ փաթեթը շատ ավելի մեծ առաջադիմական քայլեր էր պարունակում իր մեջ, բայց տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, կարելի ասել, իր վերջին